նախորդ անգամ հիշում եք միստեր Տիեզերքի մասնակցած մեր Մովսես Երեմյաններ, պատկերացրեք հաղորդումից հետո դուք չեք պատկերացնում ինչպես էին գրավել աղջիկներն այդ սայթում։ Մեր ծրագրից հետո ասեք։ Անպայման, այո, ծրագրից հետո։ Շեշտեք օրը ծերեկով ծրագրից։ Դա բոլոր աղջիկները ասեմ նաև, որ Մովսեսի միջոցով գտնում էին նաև ինձ և դիմում են։ Ես նաև շնորհակալ եմ այն ծնողներին, ովքեր վստահում են մեզ, մեծահասակների մասին է խոսքը, ու պատահական չէ, որ արդեն հայրիկները, ձեռքները բռնած գալիս են մեզ, քանի որ իրոք արդեն վստահություն։ Այո, ես հպա արդեն իրոք տեսնեք, ինչ հրաշք երեխաներ են իմ կողքին։ Իսկ քանի որ մենք շատ խոսեցինք, ժամանակն է փաստենք մեր բոլոր խոսքերը, ինչը որ սիրում ենք մեր եթերում անել, և մենք նաև տվյալ պայն դիպլոմներով լիցենզավորված արդեն կապացուց ենք, բայց միջայդ ես առաջարկում եմ դիտենք վերջի մրցույթից հատվածներ, որտեղ հենց փոքրիկներն են մասնակցել։ Միս և Միստր Հայաստան 2010։ Դիտենք տեսանյութը, վերադառնանք տաղավար։ Hamar sırasını